Մուկուչյանի ժամանակվանից ա սկսվել։ Դրանից առաջ այսպիսի բան չի եղել։ Մուկուչյանի կենտրոնական ընտրական հանձնաժողովում աշխատանքը սկսելուն պես մենք արդեն պարբերաբար պատրաստում ենք այս կարգի ձեռնարկներ եւ շատ ավելի հեշտացել է մեր միավորման անդամների չտեսողների քվեարկության հանգամանքը։ Չի գնում ընտրատեղամասում ասի, «Վայ, այսպես պիտի լինի, այսպես պիտի լինի»։ Ինքը արդեն իրանց տանը պատրաստված գնում է եւ մոտենում է քվեարխցիկին, քվեարտուփին եւ այլն։